Գորիս մեծ մեսաջերը սկոլաշի մոստավլեպմա ալկոհոլուրի սասմելի շեիտ անեսնասոմ մտգոմարե ոբաշիմ կոպիմ մոստավլեպ մանդատ ուրիս սամսախուրմա նախատը սապատրուլու պոլիցիը գամոյիզախամ։ Սկոլաշի միսուլ սամարտալ Միսիվետքմից սավարավուտոտ մոստավլիս մշոտոսան գապտխիլեպա ան ճարի հատարդը։ Սկոլաշի շեմովի դա նասուամի մոստավլ է, ես դադաստ ուրդա սապոլիցիո ինվորմացի իթաց, բաղշում աղնիշնա ռոմ կարետ կոնդա սասմելի միղեբուլի, մե արույցի սապոլիցիո դասականդեպուլ սանքցիա դա եկ իսրեպա մաս, սկոլիս շինականիցիս դարգոյվիս գադացեմուլի աղնիշուլի սակիտխի դիսիպլինուր կոմիտետ է, դիսիպլինուր կոմիտետի շեիս, ալիս դա գամոյիտան շեսաբամիս դասկունաս։